Ասեմ, որ փաստաբանները մինչև այդ էլ եղել է դեպքեր, որ ինչ որ մի ակցիա կազմակերպել եւ իրականացրել են, բայց երբեք չի պատահել, որ այդ ակցիաները հավաքեն մոտավորապես 40-50-ից ավել մասնակից։ Փաստաբանները ընդհանրապես շատ դժվարությամբ են համախմբվում ինչ որ գաղափարի շուրջ։ Նախ փաստաբանությունը դա ենթակայություն չհանդուրժող մասնագիտություն է, և այնտեղ շատ բազմակարծությունը ընդունված է, և այն ինչ որ մի փաստաբանի համար ընդունելի չի, որպես կանոն մեկ այլ փաստաբանի համար շատ ձեռնտու է, հա, այսինքն շատ քիչ գաղափարներ կան, որոնք կարող են մեծ քանակով փաստաբան իր շուրջ հավաքել։ Այդպիսի միջոցառումներից ամենահայտին թերևս փաստաբանների պիկետն էր Քոչրաբեկ դատարանի շենքի մոտ, որտեղ երեւի մոտավորապես 40-50 փաստաբան մասնակցեց, ու դա մեր ռեկորդն էր։ Բայց այ եկեք տեսեք, որ այս վերջին գաղափարի շուրջ հավաքվեց 540-ից ավել փաստաբան։ Դժգոհությունը այնքան մեծ էր փաստաբանության շրջանակներում, որ միանգամից տարերայնորեն, ուրեմն այդ մի գաղափարի շուրջ մի շաբաթվա ընթացքում հավաքվեց շուրջ 540, մի փոքր ավել փաստաբան, սա ընդհանուր դժգոհության մի հատ պորտկում էր, կապված Քոչրաբեկ դատարանի գործելակերպի հետ։ Հիմա տեսեք, մենք ունենք երաստիճան դատական համակարգ, առաջին ազգային դատարաններ, վերաքննիչ դատարաններ եւ Քոչրաբեկ դատարան։ Եվ սահմանադրական եւ օրենսդրական ռեֆորմների արդյունքում Քոչրաբեկ դատարանը փոքրինչ ուրիշ դերակատարություն ստացավ եւ փոքրինչ ուրիշ չափանիշներ գործունեության։ Չափանիշների մեջ դրվեց մի հատ հետաքրքիր չափանիշ, որ ամեն մի Քոչրաբեկ բողոք չի, որ պետք է ընդունվի վարույթ։ Դու կարող ես բողոք արկել, հա, բայց դու չես կարող վստահ լինել, որ քո բողոքը կան ինչ որ ճշգրիտ չափանիշներ, որոնք եթե դու պահպանես, ապա բողոքդ կընդունվի վարույթ։ Ինչքան օրենքը մեծ հայեցողություն է տալիս ինչ որ մարմնի, այնքան ստվերը շատանում է։ Որոշումների ընդունման փուլում ստվերը շատանում է։ Ինչքան ստվերը շատանում է, այնքան շատանում են կոռուպցիոն ռիսկերը։ Այսինքն եթե մեր Քոչրաբեկին տալիս են հայեցողություն, որ ինքը կարող է անգամ գործը չքննել, դուք հասկանում եք, չէ՞, որ եթե ինքը քննեց, որպեսզի ինքը ինձ մերժի, ինքը պետք է պատճառաբանի, թե ինքը ինձ ինչի քննեց գործը, բայց ինչի համարից, որ ես սխալ եմ, այդտեղ ինքը պետք է պատճառաբանի։ Բայց տեսեք, եկեք տեսեք, որ օրենքը թույլ է տալիս, որ ինքը ընդհանրապես չքննի ոք, ու ընդ որում չպատճառաբանի, թե ինչի չքննեց։ Այս ստվերը գնալով սկսեց փաստաբանների համար դառնալ անընդունելի, որովհետև մենք յուրաքանչյուրս մեր վստահորդի գործը շատ ենք սրտին մոտ ընդունում։ Ճիշտ է, հիմա դատական դեպարտամենտ իր պատասխանների մեջ փորձում է դա ներկայացնել շատ ավելի վատ երանգներ տալիս երևույթին, թե ինչ ենք մենք ասենք սրտին մոտիկ ընդունում այդ երևույթը։ Ինքը ասում է, որ մենք, քանի որ մեր վստահորդներին պետք է փողեր հետո հետ տանք, եթե մեր բողոքները բարի չին թվում, իրանք պատկերացնում են, որ մենք այդ դրա համար է, որ ասենք այսքան սրտին մոտ ենք ընդունում այդ անորոշությունը, իրանք երևի իրենցով են չափում, էլ այսինքն եթե գրպանից խփում են, որ պետք է դժգոհ մնասել, եթե գրպանից չի խփում, իսկ ինչ կա, որ թող լինի։ Մենք ունենք մասնագիտական արժանապատվություն, որ մենք եթե մենք բողոք ենք բերել, մեր կարծիքով լավ բողոք ենք բերել, եւ մեր վստահորդների կարծիքով իրենք կոմպետենտ փաստաբանի են դիմաց եղել այդ բողոքը բերելու, եւ Քոչրաբեկ դատարանը ասես մի կարճ գրությամբ այդ բողոքը վերադարձնում է, մենք չենք կարողանում մեր վստահորդին բացատրենք ինչու վերադարձրեց։ Երևակա է, դրանից հետո մենք գնում ենք եվրոպական դատարան, այդ նույն փաստարկներով մեզ ընդեղ ընդունում են մեր կանգատները վարույթ, էլի։ Բայց մեր Քոչրաբեկը չի ընդունում։ Ընդ որում համարում է, որ ասենք ինքը կարող է անգամ չպատճառաբանել, թե ինչու չի ընդունում։ Մի պահ տարիներ առաջ մեր համբերությունը սպառվեց, փաստաբանները դիմեցին Սահմանադրական դատարան, մի քանի փաստաբան, Սահմանադրական դատարանը պարտադրեց պատճառաբանել, վերադարձնելու որոշումները, գոնե պատճառաբանել, որ մարդիկ հասկանան ինչ իրաց բողոքները վերադարձվեցին։ Սահմանադրական դատարանի այդ որոշումից հետո էլ Քոչրաբեկ դատարանը շարունակեց անիրավական գործելակերպ։ Հիմա սկսեցին ստանդարտ պատճառաբանություն բերել, այսինքն նույնները ինչ-որ չպատճառաբանեին, որովհետև ասենք եթե 30 հատ վերադարձնելու մասին բողոք իրար հետ համեմատեք, միայն մարդկանց անունազգանունները կարող է տարբերվեն, էլի։ Եթե իմ բողոքը նույն ձևի պատճառաբանվում, բողոքս վերադարձնելու որոշումը ինչ որ մի 100 հոգուն է մինչև ինձ հետո, նույնն ինչ որ չպատճառաբանվում, որտեղ ես չեմ հասկանում, ինչու՞ն էր իմ բողոքի առանձնահատկությունը, որը ձեզ չբավարարեց։ Բայց դա պրոբլեմի փոքր մասն է, պրոբլեմի մեծ մասն է նաև, որ այն 10% բողոքները, որոնք Քոչրաբեկ դատարանը գտավ, որ պետք է վարույթ ընդունի, նրանք առհասարակ չեն պատճառաբանվում, այսինքն
ես պետք է չէ գոնե մի անգամ տեսնեմ պատճառաբանություն, թե ինչու ինչ որ մեկի բողոքը վարույթ է ընդունել։ Գոնե մի անգամ այդտեղ պատճառաբանություն կարդամ, որ հասկանամ ես ոնց այդ բողոքը կազմեմ, որին բողոքն էլ վարույթ ընդունել։ Ցանկացած փաստաբան, երբ որ բողոք է վերում վճռաբեկ, ինքը լոտո է խաղում, էլի լոտարիի պես մի բան է, լոտոն է, որ չի պատճառաբանություն, չի շահեցիր, իսկ 99 հոգին չշահեցին, չէ՞։ Հա, նույնը վճռաբեկ դատարան։ Եվ այս ստվերը իրանց շատ ձեռնտու ստվեր էր, մինչև հիմա շատ ձեռնտու ստվեր է։ Մենք ինչքան որ սենց ասենք, իրենք հանդես են գալիս հայտարարություններով ու կարծեք թե ինչ-որ հակափաստարկներ են բերում, հակափաստարկներն են, մենք իրավունքի դատարան ենք, հետևապես պարտավոր չենք բողոքները ընդունել վարույթ։ Այդ նույն բանը ինչ որ ասեն, որ մեր հասցեն է Վազգեն Սարգսյան 5, դրա համար մենք պարտավոր չենք պատճառաբանել։ Այսինքն եթե ինչ-որ մի հատ ատյան ունի այդպիսի գործառույթ պարզել դատական սխալի առկայությունը, ինքը արդեն չի կարող համարվել իրավունքի ատյան։ Մեր վճռաբեկ դատարանը իրան հրճակել է իրավունքի ատյան, չլինելով մաքուր իրավունքի ատյան իրայությամբ։ Եվ դրանից ելնելով եզրակացնում են, որ իրանք նախ պարտավոր չեն բողոքները քննության առնել ինչ-որ կոնկրետ չափանիշների պահպանման դեպքում, երկրորդը իրանք անգամ իրավունքն են չպատճառաբանեն, թե ինչի վերադարձրեցին այդ բողոք։ Մենք ունենք ատյաններ, որոնք որ մաքուր իրավունքի ատյաններ, համանադրական դատարանը, եվրոպական դատարանը, ՄԱԿ-ի մարդու իրավունքների կոմիտեն, բայց այդ ատյանները, որոնք իրականում մաքուր իրավունքի ատյաններ են, իրենք նախ ընդունելության շատ հստակ չափանիշներ ունեն, ընդունելության չափազանց հստակ չափանիշների տարբերություն մեր օրենքի, ի տարբերություն մեր վճռաբեկ դատարանի դեպքի, իրանք ունեն շատ հստակ ընդունելության չափանիշներ։ Իրավունքի ատյան լինելը ինքը իրանով չի բացառում ընդունելության չափանիշների հստակեցում։ Իրավունքի ատյան է, իրավունքի ատյան, բայց մենք պետք է իմանանք, որ դեպքում մեր բողոքը դուք կքննեք, իսկ որ դեպքում չէ։ Եվ մենք ասում ենք հետևյալը, եվրոպական դատարանը իրավունքի ատյան է, բայց ի տարբերություն մեր վճռաբեկ դատարանի նախ ընդունելության չափանիշները ծայրահեղ հստակ են այնտեղ, դեռ ավելին, եվրոպական դատարանը հսկայական նախադեպային իրավունք ունի յուրաքանչյուր չափանիշի հետ կապված, թեև ինքը իրավունքի դատարան է։ Իսկ մեր օրենք ասում են, դեմ ենք, քանի որ իրավունքի դատարանով մենք կարող ենք առհասարակ ուշիման չպատճառաբանել ու այս ընդունելության չափանիշները կիրառել առանց պատճառաբանության։ Իհարկե սա շատ թյուր կարծիք է, եւ ստեղծել է իրավական կատարյալ անորոշություն, կատարյալ։ Իսկ ասում են, պղտոր ջրում ձուկ կորսալը հեշտ է։ Բայց մեր մոտ իհարկե այս դժգոհությունները կուտակվել էին, եւ եկավ մի պահ, երբ որ վճռաբեկ դատարանի նախկին նախագահին փոխեցին, եւ վճռաբեկ դատարանի նոր նախագահ դարձավ Արման Մկրտումյանը, որը միջև հիմա պաշտոնավորում է, չէ՞։ Ուրեմն Արման Մկրտումյանը նույն համակարգի մեջից էր, այսինքն ինքը մինչև վճռաբեկ դատարանի նախագահ դառնալը ինքը պալատներից մեկի նախագահն էր, այսինքն խնդիրը ամբողջությամբ ներսից գիտեր։ Ուրեմն երբ որ ինքը եկավ փաստաբանների հետ հանդիպման, ինքը շատ ավելի կոպիտ արտահայտություններով քննադատեց այդ նույն երևույթը և ասաց, որ իր ամենաառաջնային քայլն է լինելու այդ ոլորտը շտկելը։ Դրանից հետո անցավ ավելի քան 4 տարի։ Ու մենք անընդհատ տեսնում ենք, որ ոչինչ չի փոխվում։ Անընդհատ մեր վստահորդների իրավունքները խախտվում են։ Անընդհատ մեր վստահորդները չեն կարողանում հասկանալ, ինչն էր պատճառը, որ իրանց բողոքը վերջին ատյանը չքննեց։ Դժգոհությունը կուտակվեց, և մի օր ուրեմն համացանցում Facebook-ում ունենք փաստաբանների առանձին ընկերակցություններ, չէ՞, փաստաբանական, իրավաբանական, տարբեր, և դե իհարկե փաստաբանները իրենց խնդիրները ներկայացնում են իրենց կոլեգաներին, բողոքում են, թե ինչ է կատարվում և այլ դժգոհությունները տեղադրում են, անընդհատ դժգոհություններ, անընդհատ վճռաբեկ դատարանից այդ համացանցում, անընդհատ խայտառակից խայտառակ օրինակներ, մեկը մի հատ խայտառակ օրինակ է բերում, մյուսը ավելի խայտառակ է բերում, մյուսը էլ ավելի խայտառակ, մինչև գիշերվա մեկը կարդում ես, արդեն քունդ էլ չի տանում, այն ստոքո օրինակներն ես հիշում, և այդպես դժգոհությունը լցվեց, և չեմ, ինչ-որ մեկը ասաց, որ սրա դեմ ուրիշ ինչ պայքարելու ձև ունենք, և մեկն էլ գրեց, որ վերջի ճանապարհը գործադուլն է, և այդ գաղափարը միանգամից սենց բոլորը ընդունեցին այդ գաղափարը։ Գիտեք, դժգոհությունը կուտակվել էր, այդեն կայցներ, որը պիտի պայթացներ, էլի։ Մենք դե այնտեղ պալատում ունենք այսպիսի ավանդույթ, ակումբ ունենք, փաստաբանական ակումբ։ Ակումբին եկավ, սովորաբար գալիս են 10-15 հոգի, այդտեղ եկավ 30-ից ավել մարդ,
Եվ պահանջը մի հատն էր, որ եկեք ինչ-որ ձևով գործադուլ կազմակերպենք, այլ սենց չի լինի, ինչ-որ մի ձևի պետք է մի բան արվի։ Վճռաբեկի նախագահն էլ եկավ մեզ ասեց, որ խնդիրը հասկանում է, պետք է լուծի, ինքն էլ ոչինչ չարեց։ Ոչ ոք չի նկատում, կարծեք, թե այդ խնդիրը շարունակվում է, ոտնահարում են մեր իրավունքները։ Որոշվեց 5 հոգանոց խումբ ստեղծել, որոնք որ ինչ-որ մի հատ ընդհանուր կհավաքեն այդ դժգոհությունները, մի հատ ընդհանուր փաստաթուղթ կդարձնեն, կկոորդինացնեն այդ ամենը, խմբի անդամներից մեկը ես էի, ուրեմն այդ խմբի մեջ են Արա Զորաբյան, Լուսինե Սահակյան, Կարեն Մեժլումյան, Գևոր Գյոզալյան, բոլոր հինգը Պաստաբանների պալատի խորհրդի անդամներ են։ Ակնկալում ենք, որ 100-200 պաստաբան կմիանա մեր այդ հայտարարությանը, այդ օրը այդքանով չենք գնա դատական նիստերի և դա կստիպի իշխանություններին մի հատ ուշադրություն դարձնել այս պրոբլեմի վրա։ Մենք ընդամենը ուզում ենք ուշադրությունը սևեռել այդ խնդրի վրա։ Արդյունքը գերազանցեց մի քանի անգամ մեր սպասումները, արդեն գործադուլի օրը 540-ից ավել փաստաբան միացել էին ու անցած շարունակում էին միանալ, սա աննախադեպ համախմբում էր փաստաբանության մեջ։ Չկա մի գաղափար իմ իմացած գաղափարների մեջ, որը կարողանա այդքան փաստաբան իր շուրջ համախմբել։ Վճռաբեկը մեզ բոլորիս հասցրել է արդեն այդ վերջին կետին։ Միանգամից ներվային արձագանքներ սկսվեցին Վճռաբեկ դատարանից, սկսեցին ասել, որ պաստաբանների Վճռաբեկ բողոքներն են անվորակ, դրա համար վարույթ չեն ընդունվում, և որպես պոզիտիվ օրինակ բերեցին, ասեցին, դե օրինակ Արա Զորաբյանը 5 հատ բողոք անցած տարի վարույթ են կընդունել, այդ ոնց է, դե թող ուրիշներն են լավ գրեն, իրանցն էլ վարույթ կընդունեն։ Արա Զորաբյանն էլ ասեց, եթե ես 5 հատ դուք ինձ որպես լավն եք ճանաչում, վարույթ եք ընդունում, այդ 5 հատը վարույթ եք ընդունել, 78 վարույթ չեք ընդունել, հա, ու ոչ հասկացել եմ վարույթ ընդունած, ինչի եք վարույթ ընդունել, ոչ էլ հասկացել եմ 78-ը ինչի եք հետ տվել։ Դե հիմա դա կարելի է համարել կանխատեսելի դատական ացան։ Իհարկե ոչ։ Երբ որ ինձ իմ բողոքը վերադարձնում են, չեն բացատրում, ինչու, հետո այդ նույն թեմայով ես գնում եմ Եվրոպական դատարան, այնտեղ վարույթ են ընդունում իմ բողոքը։ Նայլը, չէ՞։ Դատարան։ Նա ավելի իրավունքի դատարան է, ավելի բարձր կարգավիճակ ունի, ասենք ասեմ, նա իմ բողոքի մեջ ինչ-որ ռացիոնալ բան տեսնում է, մեր Վճռաբեկը չի տեսնում, ինքն է իրացիոնալ մարմին, գիտեք ինչ կա, հանճարներին քչերն են հասկանում, բայց եթե ինչ-որ մեկին ոչ ոք չի հասկանում, ինքը երևի ոչ թե հանճար է, այլ տարօրինակություններ երևի ունի ուղղակի, դրա համար նա ոչ ոք չի հասկանում, էլ թե ոչ ոք իրան չի կարողանում ընկալել, թե խնդիրը ոմենակ է Վճռաբեկ բողոք վերադարձնելը չի, խնդիրների մեջ կա, որ ինքը սահմանադրական դատարանում ենք, մեր իրավունքները մեր վստահորդների խախտվում են բոլոր ացիաններում, մենք գնում ենք սահմանադրական դատարան, իրանց կողմից կիրառված օրենքը հակասահմանադրական է ճանաչվում, մենք գալիս ենք հետ դատական ացիաններ, Վճռաբեկ դատարան ենք գալիս, ու դեռ չի եղել դեպք, երբ որ մեր սահմանադրական դատարանում գործաշարելուց հետո դեռ չի եղել դեպք, երբ որ մեր վստահորդի իրավունքը վերականգնվի։ Բայց այս վերջին դատական դեպարտամենտի հայտարարությունից հետո պարզ դարձավ, տարածի այդպես են ասում, որ մենք փոխելու բան չունենք, ուրեմն կամ իրենց կհարկադրեն, որպեսզի իրենք այնուամենայնիվ փոխեն, կամ իրենց մենք արդեն ստիպված կլինենք ավելի կոշտ միջոցներով հարկադրել, օրինակ մեկօրյա գործադուլի փոխարեն ոչ մեկօրյա գործադուլ, կարող է պատահել մյուս անգամ ստացվի այնպես, որ այդ գործադուլին միանան նաև մեր բոլոր այն վստահորդները, ում իրավունքները Վճռաբեկ դատարանում խախտվել են, զանազան մեթոդներ ունենք, մենք չենք ուզում այդ մեթոդներին հասնի խնդիրը, բայց այն, որ մենք այդ մեթոդները ունենք ու մենք կարող ենք ի վերջո հասնել նրա, որ դա այդպես լինի, դա իհարկե, դա մենք կարող ենք հասնել, բայց իհարկե ցանկալի չի, դա անցանկալի զարգացումը կլիներ։